Ինչ խնդիր է լուծում թվային վերլուծությունը ձեր կյանքում։ Ինչպես կարող եմ ես օգտակար լինել ձեզ, որպեսզի դուք կարողանաք հասնել կյանքում ձեր առաքելությանը։ Նախ թվային հոգեբանությունը իրենից ներկայացնում է մարդու ծննդյան օրվա, ամսվա եւ տարեթվի վերլուծությունները, որոնց միջոցով վերհանելով կյանքի 5 հիմնական ծրագրերը, ձեզ կարողանում եմ տրամադրել ձեր կյանքի, ձեր թվային վերլուծությանը համապատասխան ծրագրային վերլուծություն, որոնց միջոցով դուք կկարողանաք ձեր ծրագրերը ավելի հեշտորեն իրականություն դարձնել եւ այն ամենը, ինչ դուք փոքր ժամանակ նույնիսկ երազել եք եւ մտածել եք, որ դա կարող է միայն այդ մակարդակում էլ մնա, ձեզ ցուցված է, որպեսզի այն կարողանաք ի կատար ածել։ Եվ երբ դուք ունենում եք ձեր ձեռքին այդ վերլուծությունը կամ ինչպես սիրում եմ անվանել ճանապարհային քարտեզը, միայն այստեղ անհրաժեշտ է լինում պատրաստակամություն, պատասխանատվություն սեփական կյանքի հանդեպ ու հերթականությամբ ջանքեր գործադրելով իրականացնել այն ամենը, ինչ գրված է տվյալ վերլուծության մեջ։ Ես միայն այս պարագայում եմ կարողանում մարդուն օգնել, երբ նա պատրաստակամ է աշխատելու իր սեփական ծրագրերի վրա եւ անցնելու բոլոր այն գործնական աշխատանքները, որոնք ցուցված է իր թվերի կամ ծրագրերի համար։ Եվ եթե դուք ցանկանում եք, որպեսզի ձեր կյանքը 180 աստիճանով փոխվի եւ չլինի երեկվանը, ուրեմն անհրաժեշտ է գործել։